Ամեն օր մեր կլինիկա են դիմում տեսողության խնդիրներ ունեցող բազմաթիվ բուժառուներ։ Շատերը գալիս են մեծ հույսով ու հավատով, եւ այստեղ նրանք ստանում են նորից տեսնելու երջանկություն։ Ընդամենը երկու բառ՝ տեսնելու երջանկություն։ Դա նրանց կյանքում մեծ իրադարձություն է, որի մասին շատերը նախընտրում են լռել։ Շատերը նույնիսկ վախենում են բարձրաձայնել դրա մասին։ Իսկ ինչու՞։ Ինչու, որովհետև նրանք վախենում են այն կրկին կորցնել։ Իմ հարգելի բուժառուներ, տեսնելու ունակությունը Աստծո կողմից մեզ տրված եզակի պարգև է, որը թույլ է տալիս վերլուծել և վայելել մեր շուրջը կատարվող ամեն ինչ։ Դուք կարող եք դա զգալ պարզ գործողությամբ, պարզապես փակելով աչքերը։ Փակեք աչքերը, ի՞նչ եք զգում այդ պահին։ Հենց այդ զգացողությունն է ուղեկցել այն մարդկանց, ովքեր ժամանակին կորցրել էին իրենց տեսողությունը։ Դրա համար մի հասցրեք տեսողության վիճակն այդ աստիճանի։ Հոգ տարեք ձեր աչքերի, ձեր յուրահատուկ ունակության մասին, որը հնարավորություն է տալիս ձեզ ապրել, ապրել լիարժեք կյանքով։